Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր 17 կուսակցությունները պահանջում են վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Նինոց Վինդայում շրջանի բնակիչների մասնակցությամբ անցկացրեցինք հարցում, թե ինչ են մտածում Նիկոլ Փաշինյանը հրաժարական պետք է տա, թե ոչ, եւ ինչպես են գնահատում նրա վարած քաղաքականությունը։ Այս ինձ չէ։ Իսկ ինչի՞ չէ։ Բայց ինչի՞ հրաժարական, դա ինչ է, Փաշինյանն է հրաժարական։ Կարող է վերդի քաուշ, Փաշինյանը լավն է։ Դրան քարսիկը չի տա հրաժարական։ Եթե ինքը տա, ապա Հայաստանի վիճակը ավելի կփատանային, իմ կարծիքով էլ է, էլի։ Քանի որ հիմա խառը իրավիճակը, իր ներկայությունը շատ կարևոր է։ Ու ես կուզենայի, որ հրաժարական չտա։ Ես ասում եմ, որ ովքեր որ հիմա հելեն են Նիկոլի դիմաց, իմ կարծիքով հենց իրենք են մեր հայ ազգի ավաճանները, ով փորձում են հայ ազգին կոտրել, այսպես ասած մեր զինվորների հետևից խփողները, իմ կարծիքով հենց իրենք են, որոնք կոտրում են մեր զինվորներին։ Ես քաղաքացի չեմ։ Ողքեն նայելով, այդ կանը չի։ Ռազմավարության տեսակետից մեկը ինքը մեկի չի շատ նուրբ կվերաբերվի քաղաքականությանը։ Ցույցերը շատ փոփոխվել են։ Ցույցերը ոչ թե հարաբարավոր պետք է անեն, այլ սահմանի Ադրբեջանի իր եղբայրն են կոչում։ Իսկ իրենք մեկուս միջակ Արցախ, Ջավախցի, Հայաստանցի։ Ճիշտ է, մեր ցանկավայրը Վերաստանն է, բայց մեր հայրենիքը Հայաստանն է։ Դե մեր մարդն գա ու իրավունք չունի տալու այդ Նիկոլ։ Ինչի՞ սաղիսա գործ է ինչ։ Չեն կունեցել այդ մարդը, չի ընկնել Նիկոլ։ Երկիր պայով ղեկավար, նորմալ մարդը ինչ կունեն, մարդ մետ կինեն են գել։ Չեկենաց ինչ կերվան այդ մարդ ինչով եմ եղավ։ Դավաճանը նեսեն էր Նիկոլ, ինչ են։ Ես չէ դու, ինչ եմ եղավ։ Դավաճանը նեսեն էր Նիկոլ, ինչով եմ եղավ։ Ես չէ համաձայն չեմ։ Ես կուզեմ որ մենամ Նիկոլ։ Այդքան ժողովուրդներ էին ոտքի, ես, մեգալ ներսրեցային, մեկ հարմ շփրդենք էլի օգուտ էր, բայց ես մեկ շատ ենք երել, ինչ բան ցինգ Նիկոլը եղավ։ Այ այն մտել։ Ինեն մենք ոտքի ցինգ Նիկոլը ինչ են են։ Մարտին կող մարտ դելի, չէ ինչ ոնե բան են։ Մե հադիմիս միշտ սաղա գորենք քարտնացնա դու չեն գնա։ Փախել պայ են։ Մենք միասնական դելի, միասնական։ Ոչ, իսկ ինչի ոչ։ Հայաստանի դավաճանը իրենք անվանել դեպի մարտի։ Դավաճանի մարտը ոչ մենա իրենք։ Հա ինքը ինչ անել, որ պատերազմ տեղ ունեցավ։ Ինքը ոչ էր կար այդ պատերազմը։ Ինքը սկզբին էր ասել էր, որ կարող դադար լինել, պատերազմ չլիներ, իսկան զոհեր չլինեին։ Ինքը նախորդ ասել էր, բայց հայական վերջինը չհամաձայն էր։ Ինչով է նա մեղավոր հիմա։ Ինքը շատ սխալ է, քանի որ շատ հազարավոր մահացել են զինվորները, մեր հայ զինվորները։ Այդ պատճառով շատ սխալ է։ Եթե ասներ մի գոնե մի քանի 4 ամիս, հետո կարող են իրենց ցույցերը կատարել։ Իսկ հիմա շատ սխալ է։ Հայաստանի Հանրապետությունը հիմա գտնվում է շատ ծանր, կարելի ասել ճգնաժամային իրավիճակի մեջ։ Դրա համար պետք է ինչ-որ ղեկավար, որը կարողանա այս ճգնաժամությունը։ Ինչ գիտենք, եթե ինքը դա հրահարական, ով կը Նիկոլ Փաշինյանը, ձեր կարծիքով հրաժարական պետք է տա թե ոչ։ Ոչ։ 30 տարի կերան Նիկոլին չարի։ Ուժը չարտեցին Նիկոլի քրքի։ Նիկոլը պետք չերան։ Էդի շատ սխալ։ Էդի աշխարհը ծիծաղացնում են քեզ։ Անդեր ինչ եղավ, զոհեր ունեցանք, այդ զարիվ թողեցին, եկել են ցույցեր են անում ինչի համար աթոռին։